Կյանքի 92-րդ տարում իր մահկանացուն կնքեց խորհրդային տարիների հեռուստատեսության և ռադիոյի հանրահայտ քաղաքական մեկնաբան Ստեփան Ստեփանյանը։ Նա ծնվել է 1927 թվականին Արթիկում, ավարտել է Երևանի պետական համալսարանի միջազգային հարաբերությունների ֆակուլտետը, 26 տարի աշխատել է Հայաստանի կոմունիստական կուսակցության կենտրոնական կոմիտեում։ Ստեփան Ստեփանյանը պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր էր, ինֆորմատիզացիայի միջազգային ակադեմիայի ակադեմիկոս։ Նրա հուղարկավորության արարողությունը տեղի կունենա հունիսի 29-ին ժամը 14:00-ին Այվազովսկու 14 կոտորակ 4 հասցեից։